Անդիմությունն այսօր դավաճանության ճamփան է բռնել Աշոտ Աղաբաբյան Արմդելի զրուցակիցն է քաղաքական գործիչ, գործարար Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախին պատգամավոր Աշոտ Աղաբաբյանը երկրի համար դժվարին այս իրավիճակում ինչ պետք է անել որպես այս ճգնաժամային վիճակից հնարավորին քիչ կորուստներով դուրս գանք Դրա համար հարկավոր է որ ընդդիմությունը կառուցողական լինի, ընդդիմությունն այսօր դավաճանության ճամփան է բռնել, ամեն ինչ անում է հեղինակազերգի ժողովրդի ընդդրաց իշխանությունը։ Դրա համար ընդդիմությունը պիտի այնքանով կառուցողական լինի, որ մի գործանենք բոլորով։ Հայ ժողովրդի փրկությունը դրա մեջ կլինի եւ ոչ թե ինչքան vat այնքան լավ։ Կոնկրետ ինչ кайլեր պիտի անի ընդդիմությունը, որ պեսի կառուցողական լինի։ Ընդդիմությունը չպիտի փող ծախսի, որ փողով մարդկանց հանում է տվյալ իշխանության պետության դեմ։ Իշխանությունը պետություն է, իսկ հայկ բաժանեն եւ թելադրած սենարներով իշխանությանը անընդհատ ուզենան նսեմացնել։ եւ նպատակը ո՞րն է։ Նպատակը նաեւ որ նսեմացում են այս իշխանությունը, որ իրենք իշխանության կան, այսինքն նրանք ավելի լավն են եղել։ Մարդկա ասում է հասկացանք թալանել է, բայց հայրենիքի պաշտպանել ինքը հայրենիքը վաճառող է։ Ում մասին եք խոսում։ Նույնն է դիմությունը, ով ուզում է լինի մեչները, այսինքն նանխտիր բոլորը, իհարկե, իհարկե, այո, որովհետեւ իրենք իրենց տաշտակի մեջ են, կոտրված տաշտակի մեջ են Շատերը զезել են ասոցացնում նախկին իշխանության հետ։ Նախկին իշխանությունը ինձ համար գողություն չունի, ինքի համար, որովհետև Աշոտ Նավասարյանից հետո Հանրապետական կուսակցությունը իսկական հանրապետականներից գողացան։ Դրա համար էլ ես նորից եմ կրկնում, ես հակառակվել եմ, դուք եթե պատմությունը նայեք, ես շատ շուտվանից եմ հակառակվել նախկին իշխանություններին եւ միշտ ճշմարտությունն եմ ասել, որովհետև ես հայկոդ ունեմ։ Ես ինձ չեմ խապում, ոչ մեկին չեմ խապում, դա հայկոդն է։ Ընթանուր քաղաքական դաշտում իրական անդիմություն տես որ իրական անդիմություն չկա։ Բնական է, որ այսօրվա իշխանությանը նա սմացնելու համար ինչ ասես, կասան, որովհետև փող է տալիս, են երաշխություննալ իրենք են պատվիրում։ Այդքան մեծ ռեսուրսներ ունեցող անդիմությունը մի բան չի հասկանում, որ այդ ռեսուրսները հարկավոր է ցaxsել հայրենիքի հայ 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 պաշտպանության ամրության իմիջի եւ տարբեր առողջապահական սոցիալական խնդիրների վրա։ Ես մի դևիզ ունեմ, որ եթե մենք կենաց ենք խմում առաջ ծնողնեի կենացն է ինք խմում, ոդքի կանգնելով բացի վա խմում ենք հայրենիքի ընտանիքի մեր զոհված չզոհ Ձեր թվաբաց գործառույթների համար պատասխանատու է պետությունը ինչպես է գնահատում իշխանության քաղաքակարությունը մասնավորապես բանակի հարցում ասեմ ես ձեզ ճիշտ է Նիկոլ Փաշինյանը ռազմական կրթություն չունի բայց նա մի անգամ ամփոփիչ է լույթում ասած որ բանակը ինչ է ուզել որ ես չեմ տվել այսինքն ինքն ամենիչով կանգնած է բանակի կողքը բայց երբ որ գալիս են թուրք-ադրբեջանցի զինվորները հայ զինվորներին իրենց ոստիտ զորով վռնդում են ու այդտեղ կրակոց չկա արդեն կոտրված է այդ հայը եթե դու ոստում կանգնած ես եւ թուրքը գալիս է դու բրթելով հրելով այսօր Facebook-ի մեջ ինչ ասես չեն գցում ամդիմությունը Մայիսի 12-ին երբ ադրբեջանցիները խախտեցին Հայաստանի տարածքային ամբողջականությունն ու ներխուժեցին ՀՀ սահմաններից ներս ՀՀ վարչապետն ու փոխվարչապետը հայտարարեցին, որ պիտի դիվանագիտական ճանապարով ստիպենք ադրբեջանցիներին լքել մեր տարածքը կամ, ասենք թե, իրենք ինքնակամ կգնան։ Չերչիլն ասել է, որ տերը ման գալիս ինքնանտերը։ Մենք մեր ժողովուրդը միշտ չունենանք, մենք անտեր ենք։ Ես ոչ Ռուսաստանի վրա եմ հույս դնում, ոչ Ամերիկայի, ոչ Ֆրանսիայի, ոչ այդ Մինսկի խմբի, շակի հնարավորությունների պայմաններում կարող են ունենալ եւ ապացուցել աշխարհին, որ լսեք, բոլորը դոսում են ոչ մեկը ՀԱՊԿ-ի անդամ պետությունը Ռուսաստանը ինքը տեր չկանգնեց։ չկ Ամերիկան խոսում է, Ֆրանսիան խոսում է, Եվրոպան խոսում է, բոլորը խոսում է են միայն, բայց ով եկավ տեր կանգնեց։ Այսօր տեր են կանգնել այս պետությանը երկրին մենակ Նիկոլ Փաշինյանի թիմը։ Մեր 90-ականների կրվաստղերքը, որ ասում ենք, մեր հայրենիքը սկսվում է մեր ընտանիքից, մեր տնից, հասկանում եք, չի կարելի այդքան ռես էից ուրեմն հալանել են այս ժողովրդին Տակածի ընդունածվածքի վրա հիմա էլսկսել եմ փողով է ժողովրդի հոգին թալանել, միտքը թալանել, բոլորին դարձնել փողաշխատող։ Այսինքն իրենք իրենք խախող, իրենք իրենց ծախող հասկանում եք, դուք լրագրողներ պիտի կարողանաք արմատական արմատակ բաների մասին հարցեր տալ։ Ես ուրախ եմ, որ նման հարցեր եք տալիս, բայց ինչև ուրենք գնում մենք մի նավի մեջ չենք, ազգովի մենք պետք է մի նավի մեջ լինենք, բայց բոլորն իրենց համար падվոդնի լոթկե կեն առել, նավեր են առել, ամենքը իրեն համար լողում է եւ անպայման ուզում մինչև մենք մեր ձենքը չունենանք մեզ գնդակիպես բոլոր կողմից խփելու են, տշելու են, եթե մեր մեջ կոդը չձևավորվի, մենք մեզ խափում ենք, դիմացինին խափում ենք, ուրեմն մենք հայչենք, ով ինքն իրեն չի խափում դիմացինին չի խափում, նա է հայը մնացած բոլորն աբսուրդ են հայչեն, դրանց արյան մեջ հայ արյուն չկա։ Այս գումարտակը ունելու է հարվածային գումարտակ, որը որ ծույցա տալու սպեսնազի այսքան տարիների արժունքը որովհետեւ այդքան տարի սպեսնազից ուղղalignat են գéré որովհետեւ ես մնացածնալ շատ, մար, շատ մարդիկ չեմ ցարա այդ չնշառունակը ցարայցնում բայց այդ գիտելիքները մնացလာ իսկ սպեսնազը դուք լավ գիտեք սպեսնազը որ սպեսնազը այդ քիմիկով վերվեր թռնողի յաշմոն ան, աուննրես լսումը մական ծակին 1000 մանը թռտալի որ իրանց փողով ասեմ էլի որ հանգած մեզ րաշ չկա հիմա որտեղ այնում ասում է ያշմա, ያշմա։ Պետք է այշmayın պետք է ծույց տանք որ դեր դուք այդքան էլ ያշմա չեք էլի դուք խնջելուք եք։ Իմ խոսքով հիմա գիտեմ 1000 հոգի գրելու է արծնի հեբոնով, այն մարտիկ ովքեր որ չեն ճանաչում, հեբոն իմ հրամանատարն ա ըղել սպեսնազում ու շատ-շատ նորակոճիկների հրամանատար ա ըղել մարտական խաչ երկրորդ աստիճան դո լի առաջի աստիճան չեմ հիշում կներես անգեր վարդանյան քանևոր մեր ժողովուրդը քենթանիներին չի սիրում մտածում եթե դու քենթանի ես մնացել ուրեմն դու հերոս ես դրա համար անգեր վարդանը եբոն միչևմա իմ կարծիքով ինչիոր ինքը արժանա դրա գնահատականը չի ստացել բայց հույսով եմ այս այս ժոկատով չնայած իմ առաջի ժոկատը առնելը Հեբո եղել, այս երկրորդ ժոկատը էլի Հեբոյա ալնելու, ես հույսն ունեմ, որ այս ժոկատը կապացուցի բոլորին ցույց կտա, թե ဘոն ինչքան ուժեղ տղա է ու ինչքան ուժեղ բաներ ɑրել մեր ազգի մեր բանակի համար։ Տերկու բառը Հեբոյի մասին։ Ուրեմն, սենց ասեմ Ջոբուրտ, ոչ մի, սենց արտասոր բան չեմ ասում ուղղակի մեր կամավորական ջոկատը կամավորական ջոկատից փոխում ենք, սարքում ենք պրոֆեսիոնալ պրոֆեսիոնալ կամավորական ջոկատ։ Որը որ ասեմ ժողով տղեկ ջան <coughs> զինվածը առնելու զենք զինամթերքը բնականաբար պետությունն է դրամադրելու, բայց հա հաคุստը Это техниական զինումը, բոլորը ընննելու ամենավերջի, ամենամակարդակով, ամենաթափ-թափ-թափերի մեջ ալնելու, ստերով շատ փակագծեր չբացեմ, երբ որ ջոկատը կազմավորվի, երբ որ կհանձվեն, կհավաքվենք, մենք մեր տեղնենք ունենալու, մենք մեր ամեն ինչն են ենք ունենալու, երբ որ կհավաքվենք, բոլորը դուք ձեր աչքով կտենակ, այս ամեն ինչը չյ դուք ընтряալները հիմա հանդեսանում, բայց դա շատ մեծ պատասխանատվություն ունենալու մնացած ամեն ինչը ով պատրաստ չինելու պատասխանատվության ուղակի մի գրեք, որովհետև այն մարդը, որը եկավ մտավ այդ ճոկատի մեջ, չնայած եսպես նա ծառայած ծերփի երբեք հետ չեն կանոնում իր ասասներից, բայց հենց դրանալ ճանապարհ չինելու փախնելու հետ գնալու նահանջ, այդպես բաները դրանք մենք երբեք չենք, ընդունե, չենք ընդունի, չենք էլ ընդունի։ Մի խոսքով ասեմ, ջան, սпасվում ձեր մեսիջներին, մենակ խնդրում եմ մեսիջները գրելուց միանգամից գրեք անուն-ազգանուն ու ո՞վ ով է տվինակ ծառալ։ Մնացածը արդեն կկապնում եմ ես ձեր հետ, սահտ թվալներով կփոխանակվեն, կպայմանավորվենք ո՞նց ենք անում, ես են,